Ինչն ա շատ, տուն ուզողը մեր օրերում։ Իսկ ավելի շատ պենթհաուս ուզողներն են։ Տեսեք ինչ պենթհաուս ենք վաճառում, ինչ տեսարանով։ Գարեգին Հովսեփյան փողոցն ա, Նորք Մարաշում ենք։ Ես կոնկրետ 2-3 հաճախորդ ունեմ, ում ուղարկելու եմ։ Մինչև մոնտաժը չեմ համբերում։ Շատ լավ նախագիծ է։ 470,000 դոլարով 233 քառակուսի։ 3 պլյուս 4 սպալնյա դուրս ա գալի։ Եկեք հələ նայենք։ Դիանա ջան, ասենք, որ լարերը անցկացված, Գազի մոնտաժ արված, հարթեցված, ձեզ մնում է միայն կոսմետիկ վերանորոգում անեք։ Բայց մինչև մյուս պատշգամբն ու ննջարանները ցույց տալը, այս կրեատիվ դուռը պետքա ցույց տամ։ Տեսեք, ռետրո արե, ոնց որ առանձնատան դուռ լինի։ Շենքը նոր ա, վերելակով, պարկինգով, բակն է ցույց կտանք, որտեղ հավանաբար փուլ կլինի։ Սա նախատեսված է խոհանոցը, այստեղ կարելի լինի աշխատասենյակ կամ ինչ-որ Չէ, պահեստասենյակ։ սա լվացքի սենյակն Հա, է, լանդրի, մանդրի, այդ կաթսա, մացա, այսինքն կաթսա չէ, կենտրոնացված է երևի։ Ի դեպ, կենտրոնացված է, թե չէ։ Չէ, կենտրոնացված չի։ Դե կաթսայի տեղն է։ Առանձնատների սեկտորն է, հանգիստ։ Հիմա ուզում եմ սկսենք ննջարաններից, որ կարճ լինի վիդեոն, տունը մեծ է, չէ՞։ Այո։ Ստեղ ում կքնացնի իր ընտանիքի անդամ Դիաննա։ Երեխաներից մեկին։ Ահա, մեկ։ Այստեղ մյուս երեխան։ Այո։ Այստեղ երեխաների համար սանհանգույց։ Ու այստեղ աստղային սենյակը, տեսեք, կարա լինի լյուքսի պես խոլ, կարա լինի աշխատասենյակ, կարա լինի նախամուտք դեպի ննջարան։ Սենյակ գեղեցիկ պարաններով սկսվի։ Ով չէր ուզի ապրեր այստեղ։ Սանհանգույցը կա, գարդերոբնին հսկա կա, ֆրանսուզի պատշգամբը կա, առաստաղները բարձր, շենքը 5 հարկանի բուտիկ շենք է։ Երկու բնակարան է հարկում, Հա, ոնց հասկացա։ Հարկում երկու բնակարան է։ Ցանկության դեպքում այդ խոհանոց ասածը կարող ենք կտրել, դառնա լրացուցիչ հյուրի սենյակ կամ աշխատասենյակ, լինի չորրորդ։ Ու խոհանոցը բերեն շատ հանգիստ տեղավորեն, չգիտեմ, այս Որովհետև անկյունում հյուրասենյակը կամ շատ մեծ է, էլի։ Բավականին մեծ է։ Տես ինչ տարածք ունի, եթե մարդիկ բաց խոհանոց սիրում են, կարան այստեղ անեն, ունենան, այսինքն ճկուն նախագիծ է։ Շատ լավ է։ Շուկան շատ լավ վիճակում է, մարդիկ սկսել են արագ վաճառել։ Բայց այդ չի նշանակում, որ պետք է ոգևորվեք թանկ գներով վաճառել։ Հա, խելամիտ։ Ովքեր ադեկվատ գին են ասում, տեսեք, մի տարի, 2 տարի լավ չէր, կես գնով էլ չէին առնում։ Հիմա գալի նայում, բեհ է տալի, գալի նայում, բեհ է տալի։ Գալիս է փողերը։ Տակը անկա բաներ չգրեք, խնդրում եմ։ Նկատել ես էլ վիդեոներ քիչ եմ անում։ Հա։ Գիտես խի։ Խի։ Որովհետև սա որ տուն ենք ծախում։ Շատ լավ է։ Չի, չեմ հասցնում համնա, ժողովուրդ ջան։ Շատ լավ է։